ազգին։ Խնդրում եմ մի րոպե լսեք ինձ, ես Իսրայել Հակոբյանն եմ, ես հռետորությամբ աչքի չեմ ընկնում, դրա համար ուզում եմ մի երկու տողով մեր իմաստուն Սևակի խոսքերին դիմել։ Ես, որ սխալվել, սակայն չեմ ստել։ Կորցրել եմ հաճախ, բայց նորից գտել։ Ես, որ սայթաքել ու վայր եմ ընկել, ռինգում եղել է, էլի, խփել են, ընկել եմ, բայց երբեք կյանքում չեմ ծնկել։ Ձեռս դրել եմ չոքես, դել է կանգնել եմ։ Հա, բան չունեմ ասելու, բայց ինչ կապ ունի։ Մի խոսքով, Գնացեք հարցազրույց տվեք, էլի միկրոֆոնը։ Պարոն Հակոբյան, մի խոսքով, այս շարունակությունը որ չարտասանեմ, ուրեմն ես անարդարության դեմ միշտ պայքարելով հայտարարում եմ հացադուլ, որովհետև իրավունք չունեն մեզանից գոնե ամեն ինչ խլել են, հայրենիք բան, մեր ձայնը իրավունք չունեն խլելու։ Դրա համար էլ հայտարարում եմ հացադուլ։ Շնորհակալություն։ Մինչև երբ, պարոն Մինչև որ նոր ընտրություններ կնշանակվեն։ Արժանի չենք հացադուլի։